Առավոտյան ժամը 10-ն է, Հանրապետության հրապարակից տրվեց ավտորալի 96 մրցաշարի մեկնարկը, որը նվիրված է Հանրապետության նախագահական ընտրություններ 96-ին։ Երևան բյուրական տանող ճանապարհի այս բարձրադիր հատվածում քիչ հետո մարզիկները կհայտնվեն երթուղում, բայց միշտ նրանք կերևան։ Ես զրույցի եմ հրավիրել այս մրցումների գլխավոր մրցավարի տեղակալ սպորտի վարպետ, նախկինում Հայաստանի ավագականի անդամ Սերժիկ Բիլդոյանին։ Սերժիկ, օգտվենք այս մի փոքրիկ դադարից և ես կխնդրեի պատմեք այս հատվածի մասին, ընդհանրապես այսօրվա ռալի 96 այս մրցաշարի մասին։ Ռալի 96-ը կազմակերպված է հնարավորին չափ գեղեցիկ, հնարավորին չափ բարդ, հիմնականում միջազգային ստանդարտներին մոտ տրասաների վրա։ Այժմ այս հատվածը, որտեղ մենք գտնվում ենք, այս ոլորապտույտները շատ են նման միջազգային շատ տրասաներին։ Նույնիսկ վրացական թիմը հիացած էր այս տրասայի որոշումը, որ այստեղ պետք է լինի մրցումները։ Ինչ ասեմ, մի քանի րոպեից կմոտենա առաջին մարզիկը, դա 40 համարի տակ Սիմոնյան Գարեգինն է, որը երկար տարիներ զբաղվում է ավտորալիով, օղակաձև մրցավազքերով, համարյա ավտոսպորտի բոլոր տեսակներին մասնակցում է։ Այս անցյալ տարվա մրցանակակիրը Հայաստանի չեմպիոնատի, բազմիցս եղել է մեծ մրցումներում և շատ հաջող ելույթներ է ունեցել։ Մեքենաների մեջ ամենա լավերից մեկն է նրա մեքենան, առաջին մեքենան է Հայաստանում, որը աշխատում է այսպես կոչված իժեկտրով։ Ներողություն, արդեն երթուղում երևած Գարեգին է։ Այո, դա Գարեգինն է, մեքենայի արագությունը սարսափելի բարձր է, ուշադրություն դարձրեք, տրասայի մեջ մեքենա ոնց որ հայտնվեց, բայց նա չի խանգարում։ Դուք ուշադիր նայեք վարորդի վարպետությանը։ Ինչ մագնիշի մեքենա է։ Դա 2108 մեքենա է, որի շարժիչը շատ հզոր է, պատրաստված է հատուկ այս մրցումների համար, որովհետև սպորտսմենները գիտեն, որ մրցումների մեծ մասը լինելու է լեռնային մասերում, պատրաստել են շատ հզոր մեքենաներ։ Հիմա կմոտենա մեզ երկրորդ մեքենան, մի վարկյան, ինչ-որ բան է ուզում ասել, նոր ամեն ինչ նորմալ է, գալիս է, դուրս արի, հաջորդ մեքենան դա վրացական թիմից է, նույնպես վատ չի պատրաստված։ Ամենակարևորը, որ այս մրցումներում թույլեր չկան, համարյա հավաքվել են բոլոր ուժեղները, որոնք պայքարելու են առաջին մրցանակի համար։ Հապտույտներին, ուրեմն Հակոբյան Յուրան եղբոր հետ Հանրապետության լավագույն մարզիկներից են, Թիվլիզի մրցումներում, Վրաստանի մրցումներում նրանք լավագույն արագընթաց արդյունքներն էին ցույց տվել և ունեն հոյակապ պատրաստված մեքենա, պայքարում են առաջ տեղի համար։
հետ։ Մեքենայի շարժիչի ձայնից զգացվում է դժվար անցանելիությունը, զգացվում է նրանք ներկայացնում են ազգային անվտանգությունը, այդ շարժիչի սարսափելի ձայնով որոշվում է մեքենայի այսպես կոչված նագրուսկան, ճնշումները, ծանրաբեռնվածությունը, որովհետև սա ռալիի մեջ համարվում է ամենածանրաբեռնված տրասաներից մեկը, ոլորապտույտ։ Կասցրի։ Ребята, не мешайте! Artak, ne tam beraber bağırıyor.